Մայիսի 15-ին Մաշտոցի 11 հասցեում գտնվող Ալիբի ակումբում կայացավ Անհայտ հասցե հեռուստանախագծի շնորհանդեսը, որին ներկա էին ինչպես նախագծի մասնակիցները, այնպես էլ հրավիրված այլ հյուրեր։ Նախագծի հեղինակներն են Արայք Ամբարձումյանը եւ Սահակ Ասատրյանը։ Բարի երեկո բոլոր ներկաներին, ոչ շնորհակալություն նրանց, ովքեր այս պահին գտնվում են Ալիբի երաժշտական ակումբում։ Այսօր իրական գեղեցիկ հանդիպում է, քանզի այսօր մենք բոլորս մեկնարկում ենք նոր հեռուստանախագիծ, որը կոչվում է Անհայտ հասցե։ Շնորհակալություն։ Ուրախանում եմ բոլորիդ այստեղ հասարաշխ ինտերիերի ներքո։ Ուզում եմ ևս մեկ անգամ ողջունել այս պրոյեկտի կազմակերպիչներին, Վարովին, Սահակին եւ Արայքին։ Բայց այս երկու տղաները այնպես հմուտ էին այդ ամենը մտածել, այնքան դժոխքային խաղեր էին մեր համար մտածել, որ անգամ Սանդակը մի խոսքով կանգնացեր միջազգային մակարդակի վրա։ Նախ ասեմ, ամենամեծ հաղթանակը այն է, որ ուրախ եմ բոլորիս համար, որ հետ եկանք։ Ես կասկածում եմ, էլի։ Ուզում ասեմ, որ այդ երկու ամիսը, որ մենք ապրեցինք, որը կոչվում էր խաղ, անկեղծ եմ ասում, դա մեծ դպրոց էր։ Մենք բավականություն ենք ստացել խաղից, ձեռք ենք բերել լավ ընկերներ, բոլորը այստեղ են կեսը, բոլորի կեսը, այստեղ են, ուրախ են, որ այստեղ եմ և ուրախ են, որ այսօր կլինի պրեմիերան առաջի հաղորդումը, տեսնենք ինչ է ստացվել։ Նախ նշեմ, որ ես իմ տեսակը պարտվող տեսակ չի, եթե հիշում եք, ես խաղի ստեղից ասում եմ, սենց ես պետք է հաղթեմ, ես պետք է հաղթեմ, բայց չբացելով փակը գծերին։ Չեմ բացում, չէ։ Ես ինքս բնության սիրահար եմ, առողջապահ վերակերպի սիրահար եմ եւ կոչ կանեմ, որ հաղորդումից հետո բոլորը գոնե մի քիչ զբաղվեն սպորտով եւ իրենց բնությանը։ Շնորհակալություն ձեզ։ Պրոյեկտը իրենց կստիպի ինչ-որ առօրյա հոգսերից մի փոքր հեռանալ և մեզանով այդ մի քանի այդ մի կես ժամ ապրել և լավ զգալ իրենց։ Շնորհակալ ենք ձեզ, ապրեք իսկապես ստացված պրոյեկտը։ Առաջին փորձում առաջին քայլն է դեպի Անհայտ հասցե։ Առաջին եթերը դիտելուց և քննարկելուց հետո բոլոր հյուրերը բարձր տրամադրությամբ նշեցին Անհայտ հասցեի գալուստը հայկական հեռուստաեթեր։